Հիսուս նասեց, գնացեք բոլոր ազգերին, աշակերտեցեք, այսինքն ովքեր որ ընդունեն Քրիստոսի խոսքը, ովքեր որ իրանց համարեն Քրիստոսի աշակերտ, մկրտեք նրանց Հոր, Որդու և Սուրբ Հոգու անունով։ Այսինքն մենք մտնում ենք մի անվան տակ, Հայրը, Որդին և Սուրբ Հոգին, մեր ծածկոցնա, մեր Աստվածը, մեր Փրկիչը, մենք պատկանում ենք նրան։ Մկրտությունով մենք դավանում ենք, որ պատկանում եմ ես Աստծուն, բայց Աստված, ինչ ասեմ, երեք անձնավորությունը, Հայրը, Որդին, Սուրբ Հոգին։ Հիսուսը մի տեղ Հովհաննես Հավետարանի 14:6-ում ասեց, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը, ոչ ոք չի կարող Հորը մոտենալ, եթե ոչ ինձանով։ Այսինքն, եթե մեկ ասի, ես Հորը ճանաչում եմ, բայց Հիսուսի հետ չլինի, օդի մեջի խոսքա, քամիա, առանց Քրիստոսի հնարավոր չէ Հորը մոտենալ, առանց Քրիստոսի հնարավոր չէ Հորը ճանաչել, լավատմենք ես խոսքերին, շատ լավ, մի քիչ ուզում եմ առաջ գնանք, Հիսուսը մի քանի հայտարարություն արեց, ասեց, որ գնամ Հոր մոտ, պիտի աղաչեմ ուրիշ Մխիթարիչ, ուղարկի ձեզ, որ հավիտյան ձեր հետ բնակվի, ձեր մեջ կլինի, նա պիտի ձեզ առաջնորդի, նա պիտի ձեզ սովորեցնի, սրան գրված են Հովհաննես Հավետարանի 14:15-16 գլուխների մեջ, նա պիտի մեղքի համար հանդիմանի, նա պիտի ինձանից վերցնի և ձեզ տա, գործ քառակելոս մեկի ութում ասեց, սպասեք, դեռ ոչ մի բան չանեք, սպասեք, երբ որ Սուրբ Հոգին գա, դուք վերևից զորություն կստանաք, այդ ժամանակ գնացեք և գործեք։ Այս խոսքերը, երբ որ բերում եմ միասին, կարող եմ այս խոսքերի հիման վրա հայտարարել։ Ինչպես Հիսուսն ասեց, ոչ ոք Հորը չի կարող մոտենալ, եթե ոչ ինձանով, հիմա հայտարարում եմ, ոչ ոք Հիսուսին չի կարող մոտենալ, եթե ոչ Սուրբ Հոգով։ Այսինքն առանց Սուրբ Հոգու մենք չենք կարող Հիսուսի հետ հաղորդակցվել։ Այո, Հիսուսն եկավ, մեր փրկագործությունը իրականացրեց, մեր փրկագործությունը կատարեց, մեր համար խաչվեց, մեր մեղքերի թողության համար արյուն տապեց, էլ ինչ ասեմ, մահին հաղթեց, դժոխքին հաղթեց, այդ հաղթությունը ասես տվեց մեզ, բայց այդ հաղթությունը, այդ թողությունը Հիսուսի արած ինչպես է հասնում մեզ, ինչպես է գալի մեր կյանքի մեջ, սա կատարումը Սուրբ Հոգին։ Եթե Սուրբ Հոգու հետ հաղորդ չես, Հիսուս հետ չես կարող հաղորդ լինել։ Եթե Հիսուս հետ հաղորդ չես, Հոր հետ չես կարող հաղորդ լինել։ Ամեն։ Չիտեմ, կարեցա ասեմ, թե ուր եմ տանում։ Մի հատ օրինակ եմ ուզում ասեմ։ Պատերացրեք, որ երեխը նորացին, երեխեն, որ ծնվում է, առաջի օրերին երեխու կյանքը ինչի մեջ է, գներեք, առաջի օրերին երեխու կյանքը ես է, ուտի և քնի, բոլոր մայրերը լավ գիտեն, բայց եթե մի տարին լրացավ, դարձյալ երեխեն ուտի և քնի, 3 տարեկան եղավ, դարձյալ ուտի և քնի, 5 տարեկան, 10 տարեկան, 20 տարեկան, ինչ կասեք ես երեխում ասի, կասեք կարող ես իմ արդ չի, փեդա ծնվել, մարդը, լատ պարկա, մորաց հետ պարը, լավ ոչ ինչ, հոգի, մարմին, շունջ, հոգի, այս 3 մասից է բաղկացած, մարմինը նրա համար է, որ մենք հաղորդակցվենք այս աշխարհի նյութական բաների հետ, շունչը կամ անձը նրա համար է, որ հաղորդակցվենք շնչավորների հետ, թե մարդկանց, թե կենդանների, իսկ հոգին նրա համար է, որ հաղորդակցվենք հոգևորների հետ, թե մարդկանց և թե Աստծու։ Հիմա, այս երեխ օրինակ ինչի բերեցի, որ երեխեն, եթե հոգի կա մեջը, ինքը մի որոշ ժամանակետու, ասենք մի քանի օրականը, հա, հասկանալի է, ուտի և քնի, բայց եթե դարավ մի քանի ամսեկան, նա պիտի սկսի ճանաչել, նա արդեն իր աշկերից արդեն հասկացում է, որ նա ջոկում է ինչ-որ բաներ, սա հոգին է, գիտեք, որ նրա մեջ արդեն սկսում է գործել, որտեղ նա հոգի է, նա սկսում է հաղորդակցվել, ժողովուրդ մեր հաղորդակցությունը կատարում է հոգով, և մեծանում է, սկսում է խոսել, սկսում է արդեն ինչ-որ բաներ անել, այս բոլորը նրանից է, որ նրա մեջ հոգի կա,
հոգինա, որ կարողա հաղորդակցվել, հոգինա, որ կարողա մարդուն, ինչ ասեմ, փոփոխություն բերել իր մեջ, զորացնել, կապ հաստատել եւ իմաստություն տալ։ Սա ճիշտ է նաեւ հոգեոր առումով։ Այսինքն մենք երբ որ հոգեորապես ծնվում ենք, երբ որ մտնում ենք հոգեոր աշխարհի մեջ, այո, սկզբից կարողա շատ քիչ բաներ ունենանք, բայց գնալով մեր հոգին պիտի այնքան արթնանա, որ մենք կարողանանք հաղորդակցվել ամենասոկա սրան։ Կարողանանք հաղորդակցվել ում հետ, մեր հոգևոր ծնողի հետ։ Աստված ուրախանում է, երբ որ դու սկսում ես իրան ճանաչել։ Ինչպես մայրն է ուրախանում, երբ որ երեխան ուրիշի մոտից թռնում է իր գիրկը։ Աստված էլ ուրախանում, երբ որ դու ուրիշի մոտից թռնում ես իր գիրկը։ Հոգևոր իմաստով նկատի ունեմ։ Նորից եմ ասում, հոգին նրա համար է, որ մենք հաղորդակցվենք։ Պողոս առաքյալը իր թղթերի վերջում հիմնականում սենց է գրում. Թող Հայր Աստծո Սերը, Հիսուս Քրիստոսի շնորհքը և Սուրբ Հոգու հաղորդությունը ձեր ամենքի հետ լինի, ամեն։ Հայր Աստծո Սերը, այդ սիրով է, որ մենք կանք, Հիսուս Քրիստոսի շնորհքը, դրանով է, որ մենք կանք, բայց Սուրբ Հոգու հաղորդությունը, այդ սիրուն, այդ շնորհքին ես ու դու կարող ենք հաղորդ լինել Սուրբ Հոգու միջոցով։ Հոգևոր աշխարհի հետ կարող ենք հաղորդ լինել միայն Սուրբ Հոգու միջոցով։ Ամեն։ Ես տանում եմ սրան, նորից հայտարարում քիչ առաջ ասածս, ինչպես Հիսուսն ասեց, ոչ ոք չի կարող Հորը մոտենալ, եթե ոչ ինձանով, ես Հիսուսի խոսքերից ելնելով ասում, ոչ ոք չի կարող Հիսուսին մոտենալ, Հիսուսին ճանաչել, Հիսուսից բան ստանալ, եթե ոչ Սուրբ Հոգով։ Իմ խոսքը Սուրբ Հոգու հետ հաղորդակցության մասին է։ Դե հիմա կխնդրեմ, ես բավականին համարներ, հա, այդ որ ասի, չեմ պատրաստվել, քանի որ անպատրաստ է, այսօր գրել եմ։ Ես ընդհանրապես չեմ գրել, որովհետև ամբողջ շաբաթվա մեջ, իմ մեջ էփում եմ, արդեն էլ գրելու կարիք չկա, բայց քանի որ չեմ էփել, գրել եմ, որ հում տամ ձեզ, դուք տանեք տուն էփեք։ Հիմա բայց մի հատ համարների, մի հատ բանի շարան եմ գրել, ում ինչ երիտասարդի ասեմ, թե ես անեմ ես բանը։ Ես լավ հանգարում ձեզ, թե ենդեղ կասեն չէ, բայց ստեղ այսօր առավոտը ոմանք արտագրելու փոխարեն նկարեցին, իմ մտքով չէր անցնում, ես հին մարդ եմ, բայց նոր մարդիկ նոր ձևեր են մշակում, փառք Աստծուն։ Եթեք սենց պայմանավորվենք, ձեր տետրի մեջ ես կան տեղը թողեք, ընթացքում կամաց կամաց կարտագրեք, ես այսենց թող մնա մինչև վերջ։ Բայց ես խոսելու եմ ամեն կետի մասին մի թեթև, որոշ կետերի մասին ծանր, ինչպես նկատում եք, 9 կետը առանձին են, 10-րդ կետը այն վերնագրի տակ չի, 10-րդ կետը առանձին է։ Վերնագիրը սա է, Սուրբ Հոգով է մեր ստեղծվելը և ծնվելը։ Կարող է, չէ ինձ լսել, ժամանակ գտնեք, կգրեք, չէ, կնկարեք։ Այո, հոբի գրքում, հոբի 33-4-ում, բերեք ստեղի մոտ, ես գրել եմ դրանք, հատենան որտեղա, Աստծո հոգին ինձ ստեղծեց, այս բառերն են գրված, իսկ Սաղմոս 104:30-ում գրված է, որ հոգիդ ուղարկեցիր ու նրանք ստեղծվեցին։ Կարծում եմ, ստեղ շատ բացատրելու բան չկա, մենք բոլորս ծնվել ենք Աստծո Հոգով, այսինքն Աստծո Հոգին է մեզ աշխատ բերել, Աստծո Հոգին է մեզ ստեղծել, 130-ն Սաղմոսում ասում է,
ես խորունգ տեղերում կազմվեցա, իմ համար հասկանալի չի, իմ նույնիսկ անդամներս դեռ չկային, բայց քո գրքի մեջ գրված էին, եւ դու հրաշալի կերպով ինձ ստեղծեցիր, վերջ լիքը բացատրված է, Աստծո հոգով ենք մենք ստեղծվել։ Մյուսը, մեր կենթանությունը, այստեղ ուզում եմ մի քանի բան ասեմ, այդ Հովանու 6:64-ում գրված է, որ հոգին է կենթանի անողը, մարմինը շահ չունի։ Բոլոր համարները այստեղ չեմ ասի, դուք տանեք կարդակ, բայց որոշ համարներ, օրինակ առաջ Կորինթացիների 6:17-ում գրված է, որ նա, որ Աստծուն կմոտենա, նրա հետ մեկ հոգի կլինի։ Այսինքն Աստծու հետ դառնում ենք մի հոգի։ Էլ որը, Եփեսացիս 3:16, ասում է, աղոթում եմ, որ դուք հաստատվեք Սուրբ Հոգով, հաստատվեք ներսի մարդու մեջ։ Էլ որը ասեմ, Հռոմացիների 14:7, հա, Աստծո թագավորությունը կերակուր և խմելիք չի, այլ ուրախություն, արդարություն և սրբություն, հա, ճիշտ եմ հիշում, Սուրբ խաղաղություն, Սուրբ Հոգով։ Հովանու 7:37-39-ն է, այն Հովանու 6:64-ն էլ երկու անգամ գրվել։ 7:37-39, Հիսուսը տոնի վերջին մեծ օրը կանգնած աղաղակում էր և ասում, ով որ ծարավ է, թող ինձ մոտ գա և խմի, ով որ ինձ հավատա, ինչպես գիրքն է ասում, նրա փորից կենթանի ջրի գետեր կհոսեն, և սա ասեց Սուրբ Հոգու համար, որ պիտի տրվեր։ Այսքանն ասեցի, սիրելի Աստծո մարդ, դու ինչպես քո մարմինը, այս քո անձը կենթանի է քո հոգով, այդպես էլ Աստծու համար մեր կենթանությունը Սուրբ Հոգով է։ Բայց այդքանին սենց լրացնող են մի տեղը, որ ես պետք է կարդամ, ընդեղ չեմ գրել։ Հռոմայցիների 8:11, ուրեմն Հռոմայցիների 8:11-ում գրված է, որ իսկ եթե Հիսուսը մեռելներից հարուսանողի հոգին ձեր մեջ է, նա, որ Քրիստոսին հարություն տվեց, պիտի կենթանացնե մեր ինչ մարմինները, մահկանացու մարմինները իր հոգիով, որ մեր մեջ կբնակվի։ Ես շատ անգամ ասել եմ, 3 տեսակի հարություն կա։ Մեկը, որ Հիսուսը Ղազարոսին հարություն տվեց, Հայրոսի աղջկան հարություն տվեց, ասենք սովորական, ասենք մարմնա, որ մեկը մեռել է, հարություն է տալի, բայց սա որոշ տարիներ ապրելուց հետո կարող է մեռնի։ Կա վերջին հարություն, որ պիտի հարություն առնենք և հավիտյան ապրենք Քրիստոս հետ։ Կա նաև մի ուրիշ հարություն, որի մասին մի քանի տեղ գրված, օրինակ Եփեսացիների 2-րդ գլխում գրված է, որ դուք մեղքեր և հանցանքների մեջ մեռած էիք, ձեզ կենթանացրեց։ Այս Հռոմայցիների 8:11-ը սա է, այս բոլոր միտքը էս է, այս մարմինը մի ժամանակ, որ Աստծո համար մեռած էր, բայց այս աշխարհի համար կենթանի, այս ձերքը կարող է գողություն աներ, կարող է մեկին հարվածել, կարող է սխալ բան աներ, բայց այս ձերքը Սուրբ Հոգու օգնությամբ, դե որ ասում ձերքը, այս ամբողջ մարմինը ձերքը որպես օրինակ եմ ցույց տալի, փոխվել է, էլ գողություն չի անի, էլ որևէ մեկին չի հարվածի, ճիշտ հակառակ կօգնի, աստվածային, ոնց որ կծառայի Աստծուն, սա ևս կոչվում է հարություն, այսինքն դու էլ նախկինը չես, դու մեռած ես մեղքի համար, կենթանի ես Աստծո համար, ով ասում ամեն, և սրա հեղինակը Սուրբ Հոգինը, Սուրբ Հոգինը, որ ես կենթանությունը բերեց, եթե Սուրբ Հոգին քո մեջ չլիներ, Սուրբ Հոգին քո մեջ այդ փոփոխությունը չբերեր, դու չէիր կարող ես բանն անել, մեռելը չի կարող իրան կենթանացնել, բայց կենթանության հոգին, Աստծո հոգին կարող է քո մահկանացու մարմինը կենթանացնել, դու ես մարմնի մեջ արդեն Աստծո համար կենթանի լինես։ Ես հետո սրան կանդրադառնամ նորից։ Մյուսը, մեր փրկվելը, ասում որ դուք փրկվեցիք Աստծո հոգով, ոչ թե մեր հայրերից ավանդած ճանապարհներով, Աստծո Սուրբ Հոգին մեզ փրկեց։ Մյուսը, մեր փոխվելը, աճելը, այս արդեն հասկանալի է, մեր փոփոխությունը, ընդեղ գոնե մի համար, իմ ուզած համար այդեղ չկա, հա։ Հա, 2-րդ Կորինթացիներ 3:18-ն է այդ, որ ասում է, մենք փառքից փառք ենք փոխվում Աստծո հոգով։ Փառքից փառք, գիտեք որն է, դու հիմա և սրանից 10 տարի առաջ, որ քեզ համեմատես, այն ժամանակ երի լավ թե հիմա, լավ ասած ոչ թե մարմնավոր, այլ հոգով, մենք հիմա ավելի փառավոր վիճակի մեջ ենք, քան այն ժամանակ, որոշ ժամանակ հետո սրանից լավ ես լինելու, հետո ավելի լավ ես լինելու, գնալով մենք ավելի փառավոր ենք լինելու,
Եվ ես բոլորը Սուրբ Հոգով։ Ամեն։ Սուրբ Հոգին մեզ փոխումը, Սուրբ Հոգին մեզ աճեցնումը, Սուրբ Հոգին օր-օրի մեր մեջ հոգևոր կառույցը կառուցում։ Հաջորդ, մեր զորությունը։ Առաջ Կորինթացիներ 12:4, դա գիտեք, Սուրբ Հոգու պարգևների մասին է։ Հա, պարգևների մասին է։ Պետք է ուրել։ Երկրորդ Կորինթացիների 3:17 չեմ հիշում, հիմա Գործ 1:8, ասում է, որ քիչ առաջ ասեց, Հիսուսն ասեց, երբ որ Սուրբ Հոգին գա, զորություն կառնեք, և իմ վկաները կլինեք։ Զաքարիա 4:6, ուժով չի, զորությունով չի, այլ իմ հոգով, ասում է Տերը։ Մատթեոս 12:28 էլ չեմ հիշում, գիտակցենք կարդալ։ Բայց սրան մի քիչ հետո կանդրադառնամ, էսի իմ էս խոստի կարևոր կետերից մեկն է, մեր առաջնորդություն, տեսեք ինչքան համար է գրված, Հիսուսն ասաց, որ Սուրբ Հոգին գա ձեզ կառաջնորդի։ Լսել եք, ասենք կամ կարդացել եք Սուրբ գրքից, որ օրինակ Պողոսն ասում է, Սուրբ Հոգին ասեց գնա այսինչ տեղը, Պետրոսն ասում է, Սուրբ Հոգին ասեց գնա այդ մարդկանց հետ, կամ Սուրբ Հոգին այսինչ տեղը թույլ չտվեց, Սուրբ Հոգին ասեց այս բանն արեք, ժողովուրդ, նույն Սուրբ Հոգին այսօր ինձ ու քեզ առաջնորդողն է։ Սուրբ Հոգին քեզ կարող է ցանկացած իրավիճակի մեջ ասել, ինչ անես կամ ինչ չանես, ուր գնաս կամ ուր չգնաս։ Հավատում եք սրան։ Դե ես ասում հավատում եք, բայց պիտի հասնենք այն տեղը, որ մենք ապրենք այդ առաջնորդությունը, դու անդադար ունենաս։ Սրան էլ կանդրադառնում, փաստորեն բոլորին պիտի անդրադառնա։ Մեր սովորելը և իմաստությունը, իհարկե, Սուրբ Հոգին է մեզ սովորեցնողը, Սուրբ Հոգին է մեզ ասողը կամ հասկացնողը, Աստված ինչ է պատրաստել մեր համար։ Հիսուսն ասեց, Սուրբ Հոգին ձեզ պիտի սովորեցնի, Հովանավետարան մեջ, ձեզ պիտի սովորեցնի, Սուրբ Հոգին պիտի Հիսուսից վերցնի տա մեզ, այսինքն Աստվածային բաները պիտի բերի մեր կյանքի մեջ։ Մեր հաղթությունը, այս հաղթության մեջ մի քանի բան ասեմ, Հովանու 4:24-ը էտի վերջում, այսքան ասեմ, նոր գամ Հովանու 4:24-ի մեջ։ Երկրորդ Տիմոթեոս 1:7-ը, ես վերջերս ենք բանի ժամանակ, սերտողության ժամանակ խոսել, Աստված մեզ երկչոտության հոգի չտվեց, այլ զորության, սիրո և զգաստության հոգի, այսինքն Աստծո տված հոգին հաղթության հոգի է, զորության հոգի է։ Մյուսը, Գործ 1:8-ը, արդեն քիչ առաջ հիշատակեցինք, որ երբ որ Սուրբ Հոգին գա, զորություն կառնեք, Գաղատացիներ 5, Հռոմեացիներ 8:13-ում ասում է, որ հոգիով գնացեք և մարմնի ցանկությունները չեք կատարի, հա չէ, հոգիով սպանեք մարմնի ցանկություններին, իսկ Գաղատացիներ 5:13 ասում է, հոգիով գնացեք և մարմնի ցանկությունները չեք կատարի։ Վերջապես գամ Հովանու 4:24-ին, ինչի հետի վերջում ասեցի, որտեղ ընդեղ բառացի հաղթություն բառը չկա գրված, զորություն բառը չկա գրված, բայց իմ բանը գրված, որ ես հասկանում եմ հոգևորի հաղթությունը դրա մեջ է։ Հովանու 4:24-ում Հիսուս են Սամարացի կնոջը բացատրում էր երկրպագության մասին և ասեց, Աստծուն երկրպագողները պիտի երկրպագեն հոգով և ճշմարտությունով։ Ես ընդունել եմ, ես հասկացել եմ, մեր հաղթությունը երկրպագության մեջ է։ Երկրպագությունով ենք մենք հաղթում, մենք ոչ թե բլակով, ոչ թե մեր ուժով ենք հաղթում, ոչ թե մեր ճարտար լեզով, այլ երկրպագությունով մենք հաղթության մեջ ենք մտնում։ Երկրպագությունով մենք գնում ենք հաղթությունից հաղթություն։ Կա ամեն ասող։ Ինձ որ դուք մի բան իմացեք, Աստծո զենքերը հոգևոր զենքեր են։ Երկրպագությունը, այո, մեր հաղթության զենքերից է։ Վերջապես մեր ապագան, բերեք առաջ Պետրոս 3:18-ը ասեմ, Գաղատացին 6:9-ն էլ կարող եմ ասել, այն որ հոգուն կսերմանի, հոգուց հավիտենական կյանք կընձի, դրանից առաջ ասում, այն որ մարմնին սերմանի, մարմնից ապականություն կընձի, իսկ նա որ հոգուն սերմանի, հոգուց հավիտենական կյանք կընձի, արդեն ապագայի մասին է, իսկ առաջ Պետրոս 3:18-ը, գրված է, որ Հիսուսը, որ մեռավ մարմնով, կենդանի եղավ հոգիով։
Եվ առաջ Կորինթացին 15-ի մեջ գրված է որ ինչպես Քրիստոսը, այնպես էլ Քրիստոսինները։ Ժողովուրդ, ես մի բանի եմ հավատում, եւ ստեղից արդեն սկսում եմ, հիմա դառնում եմ այդ 9-ի մեջ, միջիշ պատտվում ու ոնց որ դրա ամփոփը կասեմ։ Մենք որ ես մարմնից դուրս գանք, քան ես մարմնի մեջ ենք, սովորական մենք էլ ենք ինձ ողջ, կենթանի չեմ ասում, ողջ, ինչպես անհավատները։ Ասում ենք, խոսում ենք, իրար հետ շփվում ենք եւ այլն։ Բայց երբ որ այս մարմնից դուրս գանք, ընդեղ կենթանի ենք լինելու թե չէ։ Հիսուսի համար գրված է որ, երբ որ մեռավ մարմնով, կենթանի եղավ հոգիով։ Այս նույնը իմ եւ քո համար ճիշտ է թե ոչ, կամ երբ ճիշտ կլինի, ինչպես ճիշտ կլինի։ Հիմա ուզում եմ հասկացած ասել։ Հռոմացիների 8-ի 11-ը քիչ առաջ կարդացի։ Այն հոգին, որ Հիսուսին մեռելներից հարուցանեց, այդ նույն հոգին պիտի կենթանացնի այս մահկանացու մարմինը։ Դա իրան պաշտելու ինչ, վերջը։ Եթե հիմա Աստծո կենթանությունը իմ մեջ է, այս մարմնից դուրս գալուց էլ այդ կենթանությունը կունենամ։ Իսկ եթե հիմա ես Աստծո համար կենթանացած չեմ, այն ժամանակ էլ կենթանի չեմ լինի։ Հասկացաք ինչ եմ ասում։ Նորից եմ ուզում ասեմ, ես էսի խամ հայացքներ եմ տեսնում։ Խամ թե չգիտեմ։ Ասենք որ աշկերտի ծերեմով միտքը ստեղ չի։ Մենք ուզում ենք, չէ՞, որ Աստծո համար միշտ կենթանի լինենք։ Ոչ թե միայն այս մարմնի մեջ եղած ժամանակ, այլ որտեղ շուտ ուշ այս մարմնից գնալու ենք։ Եվ ոչ մեկը չի կարա ասի, որ տիլնեմ 93 տարեկան, 2 ամսական նոր գնամ։ Ոչ ոք չգիտի։ Եվ երբ որ այս մարմնից դուրս գանք, ես Աստծո համար կենթանի եմ լինելու թե մեռած։ Ըստ Աստծո խոսքի գիտենք, ով Քրիստոսինը չի, նա մեռած է Աստծո համար։ Եվ Աստծո համար մեռածը, ընդեղ էլա մեռածը լինում, այսինքն ընդեղ հայտնության 20 գլխում դատաստանի ժամանակ գրված է. բոլոր պստիկու մեծ մեռելները բերվեցին դատաստանին։ Բայց ինձ ու քեզ Աստված մեռել չի համարում։ Մենք Աստծո համար կենթանի ենք, մենք Աստծո ընտանիքի անդամն ենք, մենք Աստծո զավակներն ենք, մենք Աստծո դասից ենք, դասը գիտեք, չէ՞։ Որոշ մարդիկ, հենց գրքում է, սուրբ գրքում է գրված, որոշ մարդիկ իրանց կյանքի այնքան անկում են ապրել, որ հենց Աստծո խոսքը ասում է անբան անասունների են նման։ Այսինքն իրանց դարձրել են անասունների դասից։ Բայց մենք Քրիստոսին ընդունելով, Սուրբ Հոգով վերափոխվելով դարձել ենք Աստծո դասից։ Սուրբ Հոգին ինձ ու քեզ դարձրել է Աստծո ընտանիքի անդամ, Աստծո դաս։ Իսկ Աստծո դասից լինողը իր մեջ Աստծո կյանքը ունի։ Իսկ Աստծո կյանքը, նորից եմ ասում, ոչ թե մեռնելուց հետո ենք ունենալու մեր մեջ, այլ հենց հիմա։ Քանի ես մարմնի մեջ ես, Աստծո կյանքը, Աստծո կենթանությունը Սուրբ Հոգին բերում է քո մեջ։ Եվ հիմա, այսքանը որ ասեցի, ուզում եմ մի քիչ եփեմ գոնե սենց էլի։ Մի հատ օրինակ եմ ուզում ասել։ Պատկերացրա, որ ձեր տանը մի հատ դարակ կա, որտեղ անսահման քանակության փող կա։ Չասեք, Երանի տենց լիներ, չէ։ Չեմ ուզի տենց լինել, որտեղ փողը փչացնում է մարդուն։ Պարզապես որպես օրինակ եմ ասում։ Այս օրինակ գիտեք ինչի համար եմ ասում, անսահման քանակության։ Որ եթե որտեղ ինչ որ մի փողի ծախս կա, դու չես խեղճանա։ Եթե ասես դարակից գվերցնես, այդ գործը կանես, ճիշտ է։ Բարձր տրամաբանությունը ես ա, չէ՞։ Եթե քո տանը մի հատ դարակ կա, որտեղ լիքը փող կա, եւ մի հատ առնելու բան, մի հատ փողի կարիք կա, բնականորեն նորմալ մարդը կեթա ընդեղից է դարակից փողը կանի, կբերի, այդ համապատասխան գործը կանի։ Բայց եթե այդ դարակը կա, այդ փողը կա, եւ մի հատ փողի կարիք կա, դու ես շիվարած կանես, չես իման ինչ անես։ Ինչ կասեն քեզ։ Միտե իմաստուն քայլա, որ փողը կա, փողի կարիքը կա, դու չես այդ վերցնես բերես։ Ես շիվարած կանեմ, մտել ասում ես ինչ անեմ, այդամ պարտ կանեմ, այդամ ինչ անեմ։ Այո, ծիծաղելի է, շատ ծիծաղ, Աստված էլ է ծիծաղում։ Ես օրինակ դես ինչի բերեցի։
Աստված քո մեջ դրել է մեկին, որը անսահման զորություն ունի, որ ոչ մի բանի առջև չի խեղճանում, ոչ մի դժվարություն չկա նրա համար, անլուծելի խնդիր չկա նրա համար, անլուծելի ինչ-որ երևույթ, ինչ-որ իրավիճակ չկա նրա համար, եւ նա քո մեջ է, ոչ թե մի հատ դարակում, այլ քո մեջ է, դա Սուրբ Հոգին է, բայց ինչքան բաների առջև ես խեղճանում կայնում, եւ այդտենց Աստված ծիծաղում է քո վրա, այ զավակս, այ մարդ, այ չիտեմ, իմ դասից եղող, մի քիչ իմաստություն ունեցի, ինչ ես խեղճանում, քո մեջ է Աստվածության երրորդությունը, քո մեջ է զորավոր մեկը, որ ոչ մի բան նրա առջև անհնարին չի, ինչ ես խեղճանում, դիմի իրան, նրան դիմի, նրան ասա, նրան խնդրի, վազի, վազի դարակը, վազի Սուրբ Հոգուն, հեռու չի քեզանից, կաթոլիկ եկեղեցին հասել էր այնտեղը, չգիտեմ միգուցե հիմա էլ այդ տեղը, որ ժողովրդին ապացուցում էր, որ փրկությունը միայն քահանայի միջոցով է, բայց Աստծո խոսքը ասում է, փրկի չէ, քո ներսում է, ամեն առումով փրկող է քո ներսում է, ոչ հովիվի միջոցով, ոչ քահանայի, ոչ էլ որևէ մարդու, նա քո ներսում է, Սուրբ Հոգին քո մեջ է, եւ նա է քեզ ապրեցնողը, քեզ կենթանացնողը, քեզ փրկողը, քեզ զորացնողը, քեզ աճեցնողը, քեզ սովորեցնողը, քեզ առաջնորդողը, այդ բոլոր բաները նրա մեջ է, եւ նա քո մեջ է, ուրեմն եթե դու խեղճանաս, դու մի հատ ցած չգիտեմ, Աստծուն զրպարտում ես, դու անիմաստ մի հատ քայլ ես անում, էլ Աստված ինչ աներ քեզ, էլ ինչ տա, որ չխեղճանաս, զորության Հոգին քո մեջ է, ամենակարողի Հոգին քո մեջ է, եւ նա եկել է հենց դրա համար, որ քո հարցերը լուծի, հենց դրա համար, որ քեզ օգնի, քեզ ազատի, քեզ իմաստություն դա, քեզ փրկի, բարես ոնց որ չերիք են, բայց կարծում եմ հասկացողը հասկանում, դու էլ խեղճանալու, ինչ ասեմ, իրավունք չունես, այս իրավունք բառն է իման գալի, իրավունք չունես դու խեղճանալու, իրավունք չունես դու սենց ասելու, բա ոնց անեմ, անհավատի պես մտածելու, քո մտածելակերպը այսօր պետք է լրի փոխվի, դու ամենակարողի Հոգին ունես քո մեջ, որը ամեն իրավիճակի մեջ ելքեր ունի, դռներ ունի բացելու, լուծումներ ունի, զորություն ունի, եւ այդ բոլորը պատրաստ է ծառայեցնելու քեզ, պատրաստ է քո կյանքի մեջ բերելու, միայն թե դիմի իրան, միայն թե իրա հետ հաղորդակցվի, իրա հետ հաղորդ եղիր, եւ ինքը Քրիստոսից կվերցնի կտա քեզ, Քրիստոսն էլ հորից կվերցնի կտա քեզ, ես Ռոմեացիների 8-րդ գլխից ուզում եմ ինչ կարդամ, ստեղ չեմ գրել, բայց ես իմ պատգամի մեջ Ռոմեացիների 8-րդ գլուխը լրի պետք է կարդացվի, մի քանի համար կարդամ, ութիորդ համարից, Ռոմացին ութի ութից, որտեղ մարմնով եղողները չեն կարող Աստծուն հաճո լինել, բայց դուք մարմնով չեք, հապա հոգով, եթե Աստծո Հոգին ձեր մեջ բնակած է, իսկ եթե մեկը Քրիստոսի Հոգին չունի, նա նրան չէ, եւ եթե Քրիստոս ձեր մեջ է, այլևս մարմինը մեռած է մեղքի համար ու Հոգին կենդանի է արդարության համար, իսկ եթե Հիսուսը մեռելներին հարուցանողի Հոգին ձեր մեջ բնակած է, ուրեմն նա, որ Քրիստոսը մեռելներին հարուցանեց, պիտի կենթանացնի ձեր մահկանացու մարմինները, մարմիններն էլ իր հոգիովը, որ ձեր մեջ կբնակվի, ապա ուրեմն պարտական ենք ոչ թե մարմնին մարմնավորապես ապրելու համար, որտեղ եթե մարմնավորապես ապրելուն ենք, պիտի մեռնենք, բայց եթե հոգով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք, գրած արդեն Ռոմեացիների 8:13, եթե հոգով մարմնի գործերը սպանենք, պիտի ապրենք, որտև նրանք, որ Աստծո հոգիով կարաշնորթվեն, նրանք են Աստծո որդիները,
շնորհակալ եմ Աստծո սրա համար։ Մի տեղ էլ կարդամ նույն գլխից, 8-րդ գլխից, 26 համարից։ Նույնպես հոգին էլ օգնության կհասնի մեր տկարություններին, քանի որ ինչու եւ ինչպես աղոթելու ենք չգիտենք, բայց ինքը հոգին բարեխոս կլինի մեզի համար անբարբար հառաչանքներով։ Եվ սրտերը քննողը գիտի հոգի ինչ մտածել է, քանի որ Աստծո կամքի համեմատ բարեխոսություն կանի սուրբերի համար։ Շնորհակալ եմ Աստծուց այս մեծ խոստումի համար։ Ուշադրություն դարձրեք։ Հոգին օգնության կհասնի մեր տկարություններին, ինչպես աղոթքով։ Եվ այդ աղոթքը ինչպես է իրականանալու։ Սիրելի Աստծո մարդ, ընդամենը միտքդ ու շուրթերդ հանձնի իրան։ Հանձնի իրան, ինքը քո շուրթերով անբարբար հառաչանքներով, ստեղի բարերն եմ ասում, բարեխոսություն կանի քո համար։ Եվ թե դու ինչի համար ես աղոթելու, հաճախ չգիտենք։ Հաճախ մենք աղոթում ենք այնպիսի բաների համար, որ տարիներ որ անցնում է մեր ծիծաղը գալիս է մեր աղոթների վրա։ Ինձ շատ է եղել, որ հետո ասում, այ մարդ, ես ինչ խելքեր իմ խելք, ինչի համար էի աղոթում, ինչի համար էի ես ջիգարով աղոթում։ Հետո հասկացել եմ, անիմաստ աղոթներ շատ եմ արել, բայց երբ որ Սուրբ Հոգին է աղոթում, Սուրբ Հոգին անիմաստ աղոթներ չի անում։ Սուրբ Հոգու աղոթքը տեղին է, Սուրբ Հոգու աղոթքը հենց այն է, ինչ որ քեզ պետք է։ Ամեն, համաձայն ենք սրան։ Եվ սրտերը քննողը, հայրը, գիտի, նրա լեզուն լավ է հասկանում։ Այդ օտար լեզու, որ դու չես հասկանում, նա հասկանում է։ Եվ ինքը պատասխան է տալի, որտեղ նա բարեխոսում է քո համար։ Ուրեմն ստեղից ինչ մի հետևություն։ Եփեսացիների 6:18-ում և Հուդայի 1:20-ում գրված է. անդադար հոգով աղոթեք։ Այսինքն ինչքան քո բարեխոսը խոսի, այնքան քո համար լավ ալնելու։ Ինչքան քո բարեխոսը խոսի, այնքան ընդեղից քո համար օրհնություններ են գալու, այնքան քո հաղթություններն ու քո զորությունը գալու է, ինչքան որ բարեխոսը խոսի։ Պարզապես բարեխոսին դու պիտի թույլ տաս, որ խոսի, քո շուրթերով ինքը խոսի։ Հաճախ հետո ուրիշին ենք ասում, իմ համար կաղոթես, ինձ շատեր են ասում, իմ համար աղոթի, չեմ մերժե, կաղոթեմ, բայց իսկական աղոթողը քո ներսում է, իսկական քո համար աղոթողը քո ներսում է։ Ամեն, ընդունում ենք սա։ Սուրբ Հոգին եկել է, որ քո համար բարեխոսի, քո շուրթերով, քո ներսից բարեխոսի, միայն թույլ տուր նրան, թույլ տուր։ Շնորհակալ եմ Աստծուն այս բոլոր խոստումների համար, ոնց որ չբավարարեմ, ոնց որ անընդհատ ուզենամ էսի ասեմ, այնքան որ մեր կյանքերը փոխվեն, քրիստոնյան խեղճացած, դա Աստծո դեմ զրպարտությունը։ Հիմա եկանք 10-րդ կետը։ Ցավալի է, երբ որ մարդը հակառակվում է Սուրբ Հոգուն, շատ ցավալի է։ Քիչ առաջ ասացի, Աստված իր հոգին ուղարկել է, որ մեզ կենթանացնի, մեզ զորացնի, քո բոլոր հարցերի լուծումները նրա մեջ են։ Բայց եթե հանկարծ հակառակվես նրան, այս համարներից մի քանիսը ասեմ, որտեղից սկսեմ, չեմ մանում, որտեղից սկսեմ, որտեղից էլ սկսեմ, սուրը, շատ սուր։ Հենց սկսեմ, Մատթեոս 12:32, գիտեք այդ որն է։ Բոլոր մեղքերն ու հայհոյանքները կներվեն, բայց Սուրբ Հոգու դեմ եղած հայհոյությունը չի ներվի։ Եսայի 63:10, եթե ուզում ստեղից նայեմ, Եսայի 63:10, նրա Սուրբ Հոգուն բարկացրեցին, նա էլ նրանց թշնամի եղավ։ Աստծո Սուրբ Հոգուն բարկացրեցին, Աստված նրանց թշնամի եղավ և պատերազմեց նրանց հետ։ Վայ նրան, ում Աստված թշնամի կլինի, երանի նրան, ում Աստված բարեկամը, երանի նրան, ում Աստված համարում է իր ժողովուրդ, բայց վայ նրան, ում Աստված թշնամի կլինի։ Սարսափելի բան է Աստծո կենդանի Աստծո ձեռք ընկնելը։ Եվ ասում է, նայեք, Աստծո դեմ ոչինչ, ինչքան ուզում Աստծո դեմ բան ասեն, դա օդի խոսք է, չնայած ասում ձեր խոսքերով կարդարանակ, ձեր խոսքերով կդատապարտեք, բայց ով որ Աստծո Սուրբ Հոգուն բարկացրեց, Աստված նրան թշնամի եղավ։ Աստված իր Սուրբ Հոգու համար շատ, ինչ ասեմ, ուշադիր է, որտեղ իր հոգին է,
Ուսեր քո հոգին, քո ամենաթանկնը, Աստուծոյին լաստու ամենաթանկնը։ Եվ ասում նա պատերազմեց նրանց հետ, ովքեր բարկացրին։ Սաղմոս 106:33, դրանում ինչ են գրել։ Սաղմոս 106:33 գտնեմ, որ հիմա։ Լավ, այսա գտա։ Այլի նույննա, ասմա դարնացրեցին նրա հոգին, Իսրայելի մասինա։ Իսրայելի մասին էլի, դարնացրեցին նրա հոգին։ Լավ, Իսրայելի մասին, որոշ բանի Իսրայելի մասին, այսա կասենք։ Երեմիա 5:9, ամեն անգամ ակնոցը դնեմ, վերցնեմ այմ, որդոնց անեմ։ Կներեք այս դանդաղելու համար։ Իսմա հոգիս վրեժ պիտի չարնին նրանցից, ովքեր որ հակառակում են։ Երեմիա 6:8 վերջում կասեմ, Գործ 5:3։ Դրանք արդեն առանց կարդալու հիշում են։ Գործ 5:3, ով է հիշում, Գործ 5:3, Արսենը ասեց, էլ ով է հիշում, Փառք Աստծո, Անանյան ու Սափիրան, երբ որ Սուրբ Օգու դեմ սուտ խոսեցին, Պետրոս ասեց, դուք մարդուն սուտ չխոսեցիք, դու Սուրբ Օգուն սուտ խոսեցիք, և Սուրբ Օգու դեմ սուտ խոսելը ինչ արդյունք ունեցավ, գոնե մի րոպե ժամանակ չունեցան ապաշխարելու, անմիջապես ընկանում էին։ Ով որ Սուրբ Օգու դեմ դուրս եկավ, ով որ Սուրբ Օգուն փորձեց խաբել, անմիջապես մահ եկավ իրա վրա։ Գործ 7:51-ն էլ Ստեփանոս իր քարոզի մեջ այդ ծերակույտին ասում է, դուք միշտ Աստծո Հոգուն հակառակ եք մնացել։ Դրա համար էլ այդ ծերակույտը տենց էլ Հիսուսից մերժված մնաց։ Ղևտացիների 26:30, բերեք Ղևտացիների 10:1-ը ասեմ, հա՞։ Ղևտացիների 10:1-ում գիտեք ինչ է գրված, բայց բերեք Ղևտացիների 10:1-ու 1-ը մի քիչ հետո ասեմ։ Եբրայցիների 10:29-38, ասում է, որ ովքեր որ կամավոր մեղք են գործում, Աստծո Սուրբ Հոգին նախատում են, իսկ ովքեր որ Աստծո Սուրբ Հոգին նախատեցին, նրանց էլ ուրիշ զոհ չի մնում, այլ սպասեն զարուրելի դատաստանին։ Երեմիայի 6:8 և Ղետացիների 10:1-ը առանձնահատուկ են, մի քիչ ուզում եմ սրանց մասին առանձին խոսել։ Առաջինը Ղևտացիների 10:1, եթե գիտեք որնա, Մովսեսի եղբայր Ահարոն, երբ որ քահանա էր, իր 4 տղաներն էլ հետը քահանային, մեկ էլ 2 տղան օտար կրակ մատուցեցին և անմիջապես մեռան։ Ո՞վ է հիշում ես պատմությունը։ Օտար կրակ, Աստված ասել էր, օտար կրակ, չմատուցեք իմ սեղանին, օտար կրակ։ Երևի այդ բացատրություն շատ անգամ լսել եք, մեկ անգամ ևս լսեք։ Աստված Իսրայելի համար կրակ էր, երկնքից կրակ էր իջացրել։ Աստված շատ անգամ կրակ է իջացրել։ Հիշում եք, Եղիայի միջոցով կրակ իջացրեց, Սողոմոնը, որ տաճարը շինեց, կրակ իջացրեց, Մոսեսի ժամանակին էր կրակ իջացրել։ Եվ Աստված ասում էր, այս իմ տված կրակը միշտ վառ պահեք, և այս կրակով միայն ինձ զոհ մատուցեք։ Բայց ասում Ադամը, Նադաբն ու Աբիուդը օտար կրակ մատուցին և անմիջապես մեռան։ Դա խորհուրդը գիտեք ինչի։ Այսօրվա հոգևոր կրակը Սուրբ Օգին է։ Հիշում եք, երբ որ Պենտեկոստեի օրը Սուրբ Օգին իջավ, կրակի տեսքով իջավ։ Դրանից բացի ուրիշ բոլոր կրակները օտար կրակը համարում։ Գիտեք այդ կրակը որն է։ Պարտադիր չի կրակը լինի։ Սուրբ Օգին եկավ, լցրեց աշակերտներին, Սուրբ Օգին եկավ, քեզ լցրեց, Սուրբ Օգին միշտ քո մեջ, նա քեզ առաջնորդում է աստվածային բաներ անելու։ Բայց մենք ինչքան բաներ ենք անում առանց Սուրբ Օգով առաջնորդվելու, անում ենք թե չէ։ Դու որ մի գործ ես ձեռնարկում, դու որ մի ծրագիր ունես, մի երազանք, մի ասենք, չգիտեմ, նպատակ, ի՞նչն է քո շարժառիթը։ Կա որ օտար կրակը, օրինակ,
ես տեսել եմ, լսել եմ, մեկը, այդմա որին մեկի հետ մի հատ լավ խոսի, նրան իր ասելով հասկացնի իրեն տեղը դնելի, այդ կրակը որ դեղից, ա, չեմ ասեմ դժողքից, ա, Հակոբոսի բայց թղթի մեջ ասմա, լեզուն հաճախ գեհենից ա բռնկվում, այսինքն դու կարող ա քո լեզվով գեհենի կրակով բռնկեցնես եւ եթաս գործ ինչ որ բան անես, այդ օտար կրակը մահվան արժանի մեղք է, Աստծո համար հաճելի է, որ դու ամեն հարցում Սուրբ Հոգով առաջնորդվես, այն որ որոշել ես այդ հաս, այդ մարդու հետ մի հատ վիճես, բայց եթե մի հատ Սուրբ Հոգու հետ հաղորդակցվես, Սուրբ Հոգին ոչ թե քեզ կասի գնա վիճի, այլ կասի գնա սիրի, գնա մի հատ բարություն արա իրան, իր համար աղոտ կարա, այսինքն Սուրբ Հոգին քեզ սխալ բանի չի առաջնորդի, բայց քո մարդկային միտքը, քո մարմնավոր միտքը, քո մարմնավոր ցանկությունները կարող են քեզ սխալ բանի առաջնորդել, եւ դա կլինի օտար կրակ, օտար կրակից Աստված ասում է զգուշացի, օտար կրակ մատուցանողը մեռավ, ես հրճակում եմ, ձեր մեջ այդ մահը չլինի հանկարծ, ձեր մեջ միայն Աստվածային կյանքը, օրհնությունն ու զորությունը լինի, բայց դրա համար ձեր կողմից մի բան կա, հնազանդվել Սուրբ Հոգու, լսել Սուրբ Հոգու, հաղորդակցվել Սուրբ Հոգու հետ, առաջնորդվել Սուրբ Հոգով, Սուրբ Հոգուց բացի մյուս բոլոր տեսակի, ռուսերեն ամբիցիա են ասում, հայերեն շարժառիթ, հա, բոլոր տեսակի մղումները, շարժառիթները, մտքերը, երազանքները դիր Քրիստոսի ոտքերի տակ, միայն Սուրբ Հոգու առաջնորդությամբ արա ինչ որ պիտի անես, եւ վերջապես Երեմիա 6:8 Աստված մի հատ խորհուրդ ա տալի, Երեմիա 6:7 մի այսպիսի խորհուրդ ա գրված մեզ բոլորիս, Աստված ասում ա խրատվիր, որ իմ Սուրբ Հոգին քեզնից չզատվի, այ հիմա իմ կարծիքով, հիմա հենց էդ ենք անում, Աստված իմ բերանով այս խրատն ա ուղում քեզ, խրատվիր, որ իմ Սուրբ Հոգին քեզնից չզատվի, Դավիթ թագավորը 51 Սաղմոսում ասում է, հանկարծ քո Սուրբ Հոգին ինձանից չհեռացնես, ընդհանրապես բոլոր սուրբերը, թե հին կտակարանի, թե նոր կտակարանի, միայն Սուրբ Հոգու ներգործությամբ են կարողացել Աստծուն պաշտել, Սուրբ Գրքում գրված է, ոչ ոք չի կարող Հիսուսին Տեր դավանել, եթե ոչ Սուրբ Հոգով, Սուրբ Հոգին է կարող քո հայացքը դեպի Աստծուն ուղղել, Սուրբ Հոգին ա կարող քո շուրթերը բացել հոգևոր բարերով, Սուրբ Հոգին ա կարող քեզ լցնել Աստվածային մտքով, Աստվածային մտածելակերպով, Աստվածային զորությունով, Աստվածային առաջնորդությունով, քեզ հաճելի դարձնել Աստվածային բաները, սա միայն Սուրբ Հոգով ա հնարավոր, եւ եթե Հռոմացիների 8-ի մեջ կարդացինք, եթե մենք մարմնով ապրենք, մարմնով առաջնորդվենք, ավելի շատ դեպի մահ կգնանք, բայց Սուրբ Հոգին դեպի կյանք ատանում, եւ ասում է խրատվիր, որպեսի իմ Հոգին քեզանից չզատվի, չլինի թե Աստծո Հոգին բարկաց, Հոգուն բարկացնեք, չլինի Սուրբ Հոգուն մարեք, չլինի Սուրբ Հոգուն հակառակվեք, չլինի Սուրբ Հոգուն թշնամի լինեք, չլինի թե Սուրբ Հոգուն բարկացնեք, Աստված էլ թշնամի լինի, այս Ղևտացիների 26:30-ը հիմա ասեմ, ուրեմն մի տեղ գրված է, եթե ես բաները անեք, իմ Հոգին ձեզանից չի զզվի, բայց բաներ կասում է, եթե չանեք կամ ես բաները անեք, իմ Հոգին ձեզանից կզզվի, այսինքն մեր կյանքի մեջ կան երևույթներ, որ կարող է Աստված զզվի մեզանից, Աստծո Սուրբ Հոգին, կան երևույթներ, որ Աստծո Սուրբ Հոգին չի զզվի, օրինակ Եբրայեցիների 3-րդ գլխի վերջի մասում բոլորդ գիշեք, գրված է, Աստված ասում է զզվեցի այդ ազգից 40 տարի, որ անապատում պտծրեց, ինչի համար, իրանց անհավատության համար, բայց Աստծո Հոգին եկել է որպեսի քեզ զորացնի, ոչ թե մի օր զզվի քեզանից թողի գնա, դրա համար ասում է խրատվի, որպեսի իմ Հոգին քեզանից չզատվի, ես մի ուզում խոսքս ամփոփեմ ու ավարտեմ, սիրելի Աստծո մարդ,
մենք կամ աստծուն ենք, կամ աստծունը չենք։ Կամ պիտի գնանք աստծո մոտ, կամ պիտի չգնանք աստծո մոտ։ Բայց ես հավատացած եմ, որ այստեղ բոլոր ովքեր կան, մեր սրտի խորին փափագն է լինել աստծու հետ։ Թե երկրի վրա, եւ թե այս երկրից գնալուց հետո, լինել աստծու հետ։ Ամեն։ Ոչ մեկս չի ուզում աստծու զրկված լինի։ Նաև չենք ուզում, որ մեր մյուսներն էլ աստծու զրկված լինեն։ Այո, եւ ամեն։ Ես էլ եմ նույնը մտածում։ Ես էլ եմ շատ ուզում աստծու հետ լինեմ եւ ուզում եմ բոլորդ աստծու հետ լինենք։ Եվ հիմա այս խոսքերը ես ընտրել եմ այն խոսքերը, որ Աստված ասում է. ինչպես կլինեք իր հետ եւ ինչպես չեք լինի իր հետ։ Եվ ես ամեն ինչի կենտրոնում Սուրբ Հոգին է։ Եվ ես ամեն ինչի կենտրոնում Սուրբ Հոգու հետ հաղորդ լինելն է։ Սուրբ Հոգին նազանդվելն է։ Սուրբ Հոգու հետ հաղորդակից եղար, Աստվածային կյանքը, կենթանությունը կգա քո մեջ։ Սուրբ Հոգու հետ հաղորդակից չեղար, այդ դռները փակ եղան, մարմնավոր կյանքը մահ է։ Մարմնավոր խորհուրդը մահ է։ Հիմա որը ընտրենք։ Եթեք ընտրենք Սուրբ Հոգին։ Այսինքն ոչ թե միայն Սուրբ Հոգին ունենալը, Սուրբ Հոգին միա տոմս չի, որ այն վերջի օրը ներկայանաս մտնես դրախտ։ Սուրբ Հոգին Աստծո կենթանությունն է։ Սուրբ Հոգին Աստծո զորությունն է։ Սուրբ Հոգին քո ուսուցիչն է։ Սուրբ Հոգին քո փրկիչն է։ Սուրբ Հոգին քեզ արարողն է։ Սուրբ Հոգինը ամենը ամենի մեջ քո համար։ Եվ աշխատի, որ լինես Սուրբ Հոգու հետ։ Քո կենթանությունը Սուրբ Հոգով է։ Եթե ուզում ես ապագա ունենաս, առանց Սուրբ Հոգու ապագա չկա։ Եղիր Սուրբ Հոգու հետ։ Եվ ամենակարևորն էն է, որ Սուրբ Հոգին քո մեջ է։ Ընդ մի սարերի հետևում չի, որ չկարողանաս հասնել, քո մեջ է։ Դու անդադար կարող ես Սուրբ Հոգու հետ լինել։ Թույլ տաս անդադար ինքը հոր հետ կապի մեջ լինի, և դու էլ այդ հաղորդակության մեջ ունես, զուլվես իր հետ։ Արի ապրի Սուրբ Հոգով։ Ապրի Սուրբ Հոգու հետ։ Եվ բոլոր հարցերդ լուծված կլինի։ Ուրիշից կախում չես ունենա, այլ ճիշտ հակառակ, բոլորին սիրող կլնես, բոլորին օգնող կլնես, զորավոր կլնես, Քրիստոսի համար պիտանի մարդ կլնես, այս աշխարհի համար պիտանի մարդ կլնես, կարող ես Աստծո համար գործել։ Գիտեք, առանց Սուրբ Հոգու զորություն չկա գործել։ Հիսուսն էլ ասեց, «Սպասեք, երբ որ Սուրբ Հոգին գա, զորություն կառնեք, նոր կգործեք»։ Բայց էլ հիմա չեմ ասում սպասեք, որտեղ Սուրբ Հոգին եկել է արդեն։ Սուրբ Հոգին քո մեջ է արդեն, վեր կաց և գործի։ Բայց ոչ թե Սուրբ Հոգին թող գնա մենակ գործելու, առանց Սուրբ Հոգու չես կարող։ Սուրբ Հոգով վեր կաց և գործի։ Ամեն, դե եկեք ոտքի կանգնեք։